Ընկերներ ջան, գաղափարները մեծ գործերի սկիզբ են, բայց առանց մարդկանց մնում են թղթի վրա։ Իվենտները հենց այդ միջավայրերից մեկն են, որտեղ գաղափարը հանդիպում է իր ճիշտ մարդուն։ Եվ հիմա ներկայացնեմ հունիսի 23-ից 29-ի Նաջարյան and Friends-ի համար հիշարժան իվենտները, սկսեցինք։ Հունիսի 24-ին ժամը 18-ից 21-ը Մանթաշյանց գործարարների միությունը կազմակերպել է թվային վերափոխումը որպես բիզնեսի կայուն աճի ռազմավարություն թեմայով միջոցառումը։ Խոսնակներ Ադամ Կաբլանյան, Հրայր Շահբազյան, Մանուկ Հերգանյան, Սարգիս Կարապետյան։ Մասնակցության արժեքը 20,000 դրամ, վայրը Կոնգրես հյուրանոց, Իտալիայի փողոց 1։ Մանրամասներին կծանոթանաք հղումներով, որոնք կտեղադրեմ Նաջարյան and Friends-ի YouTube-յան ալիքի այս տեսանյութի մեկնաբանությունում։ Մի մոռացեք հիշելը և գրանցվեք YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողեք կարևոր միջոցառումները։ Հունիսի 24-ին ժամը 18-ից 21-ը BS Cosmo Family միջազգային բիզնես ակումբը կազմակերպել է «Կոնֆլիկտներ առանց կորուստի բիզնեսում» թեմայով միջոցառում։ Խոսնակ Բարեղան Մնացականյան, հոգեբան, թրեյներ, քոուչ։ Մասնակցության արժեքը 20,000 դրամ, հասցեն BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Եվ մի շատ հետաքրքիր դասընթաց BS Cosmo Business ակումբի կողմից։ Հունիսի 24-ից հուլիսի 18-ը ապագա գործարար ծրագրով 8-օրյա ինտենսիվ դասընթաց 12-ից 16 տարեկան երեխաների համար, որտեղ բանախոսները կլինեն Բակուր Մելքոնյանը, Նարեկ Ալեքսանյանը, Ռեմ Դարփինյանը և շատ հայտնի ու սիրված մասնագետներ։ Արժեքը 70,000 դրամ, վայրը դարձյալ BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Եվ հունիսի 26-ին և 27-ին ժամը 15-ից 19-ը Management Mix ընկերությունը կազմակերպում է բիզնեսի անընդհատության կառավարում ըստ ISO 22301-2019 պահանջների թեմայով դասընթաց։ Դասընթացավար Ռաֆի Սեմրջյան, արժեքը 84,000 դրամ, հասցեն Վազգեն Սարգսյան 8։ Այսօր ամենամեծ մարտահրավերները այդ մասնագետներին պահպանելն է, ճիշտ գտնալն է իրենց, զարգացնելն է իրենց կոմպետենտությունները, պետք չէ լճացման մեջ լինեն իրենք։ Այս շաբաթվա համար էլ այսքանը։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին։ Գրկում եմ։